քեզ եմ հարցնում։ Դու ով ես ասա։ Մարդ ես, թե աստված։ Որ մելանգրչով նոր շունչ ես տալիս, մոր որով այնում դեռ չէ հեղացած անգոյ հրաշքին։ Որ տիեզերքից աստղեր նիչեսնում հանձնում ես ծովի խենդ ալիքներին, հետո խորքերից վեր հառում նորից, լուսին ես ծուլում երկնքում փռում, խավար լուսացնում։ Ով ես դու, ասա, որ քո լուսավոր հոգու զորությամբ դու սեր ես սփռում քամու թևերով, ու քո մաշկարձի ատողը շղթայով աշխարհ ես գամում սիրո տենչանքով։ Ով ես դու, ասա, մարդ ես, թե աստված, որ հպարտներին ծնկի ես բերում, իսկ նկացներին վերև բարձրացնում, մեղավոր անմեղ նժարին դնում ազնիվ ու արդար օրենք ես գրում, պոհետի ոգի, ով ես դու, ասա, քեզ եմ հարցնում, որ քո էությամբ ինձ բաժանում ես, դարձնում երկու կես։ Շատ հաճախ նույնիսկ ելնելով քո դեմ, ինքդ ես քեզ դատում ու դատապարտում, քո դռնից փախչում, քո տունն ես լքում, այլոց աշխարհով տխրում ես, լացում։ Երբ ուրախություն կոճամբին տեսնում, ժպտում ես անկեղծ, ողջունում, անցնում։ Ես դիմում եմ քեզ, դու իմ երկրորդ ես։ Ով ես դու, ասա, մեկ մարմնի մեջ։ Ես եմ քո ծառան, թե դու ես իմը, որ մենք երկու ես, ես դու, իսկ դու էլ ես, ապրում ենք այսպես, դու հավերժ կյանքով, իսկ ես անցողիկ, դու ով ես, ասա։ Այ թե ով եմ ես, ես արեկակ եմ տաքս կործրած, ու լուսնի նման իմ սարը գրկած, կամած սահում եմ ամպերին նստած, աստղերին թողած ամպեր եմ գրկել, առանց լույս անգամ կյանքեր եմ բերկել, օգնել եմ, հոգնելու չեմ վհատվել, անկամ հոգնելուց ձայն էլ չեմ անել։ Հիմա դու ասա, մարդ է, թե աստված, որ աղոթում եմ իմ ասում ծնկած, ով ծով է հանում հոգին բեսարած, ու ալիքներին վերմականելով ծածկվում է կամած, և առագաստի ճերմակը թողած իրեն նավակն է փրկում խորտակված։ Դե ասա, պոետ, մարդ եմ, թե աստված, որ ներում եմ դեռ, մոռանում անցնում, թե պատմություն եմ ես դեռ չգրված, որ լռության մեջ ես ինձ եմ կարդում, և լռության մեջ թողել եմ միայն
մեր կդատաշկություն։ Եվ հակուս դարձրել այդ նույն մեր կության մեղքերի կողքին, հայցելով միայն մեղքի թողություն։ Ասեմ, թե ով եմ։ Ես այն եմ, ինչ կամ, ով իր բարերից խոսքեր է ճեմում ու բարությունից նորից լույս խնդրում։ Բորսեր ծնանի անաղարթոքով սուրբ որովայնում ու աշխարհ բերի խիղճային կորած, որ չկար վաղուց։ Եվ այդ ժամանակ նորից հարցրու. Ով ես դու, ասա։ Եվ ես էլ ասեմ. Ես դու եմ եղել, ողջ ցավեցնեմ, իսկ դու միայն ես, որ երես չառնեմ։ Թե կուզես կասեմ, պոետ եմ մի խենդ, որ լացը գոցած ակնի հատակին ջրվեժ է դարձել, սարոքաշ մամրից մաքրել լվացել, ու աղնուցավը իրեն է պահել, միշտ լոր է եղել, ձայնը չի լսվել։ Պոհետ եմ մի խենդ, որ գրիչ ու թուղթ հարազատ դարձրել, գիշեր չի քնել, գրել է, գրել ու օտարացել է ինքն իրեն արտել, օտարացել է ինքն իրեն ատել, չի էլ ճանաչել։ Ասեմ, թե ով եմ, մի պոետ եմ խենդ, մի պոետ եմ խենդ, որ լույս է դարձել օրոցքից կախված, դարձել է նույնիսկ մանգան խաղալիք, որ լացը մանգան հանգարց չընկնիցած, պահել ապի մեջ լացը այդ մանգան, և օրոր երգել, որ քոնը գտնի մանգանը փրկի։